Խաղություն քեզ Քրիստոսին անկեղծ սիրող իմ բարեկամ։ Ուզում եմ կիսվեմ քեզ հետ շատ հարահարշակ մի խոսքով Աստվածաշնչից դարձյալ աննման Քրիստոսի մասին։ Սա այն տեղամասն է, որտեղ որ մոգերը եկան արևելքից, որպեսզի Քրիստոսին երկրպագեն, եւ նրանք բերեցին նրա համար նվերներ։ Եվ այդ նվերներն էին ոսկի, կնդրուկ եւ զմուրս։ Ես ուզում եմ, որպեսզի այսօր մի փոքր մենք անդրադառնանք այս թեմային, որպես թագավոր Քրիստոսի կյանքին վերաբերվող իրադրության։ Ծակեց աստղը Քրիստոսի, եւ այդ աստղը անհանգստացրեց մարդկանց։ Արվելքում ծակեց այդ աստղը, եւ մարդիկ կային, որոնք որ զբաղված էին աստղաբանությամբ։ Եթե այսօր կա աստղագիտություն, կա նաեւ աստղաբանություն, մենք տեսնում ենք, որ շատ կախարդներ կան, եւ այս կախարդները աստղաբանության միջոցով աշխատում են մարդկանց ճակատագրեր որոշեն, պատմական գործողություններ որոշեն, չգիտես ինչեր։ Այն ժամանակ էլ կային աստղաբաններ, նրանք կոչվում էին աստղաբաններ, ոչ թե աստղագետներ, օրինակ Վիկտոր Համբարձումյանը աստղագետ է, իսկ սրանք աստղաբաններ են, հասկանում եք թե չէ, սրանք տարբեր սֆերաներ են, մեկը կախարդության սֆերա է, վախվավանի է, կախարդություն, մոգություն, իսկ մյուսը արդեն գիտական սֆերա է, որպեսզի ուսումնասիրենք։ Նաև Աստվածաշունչը չի մերժում գիտությունը։ Եթե մենք հռոմեացի ստուգտը կարդում ենք առաջի գլուխը, 19-20 խոսքերի մեջ գրված է, որ ինչ պետք է իմանան Աստծու մշտընջենավորության և նրա ամենակարողության միջև մասին, որովհետև Աստված նրանց հայտնեց, որովհետև ի սկզբանե ստեղծվածներով ուսումնասիրելով մենք տեսնում ենք դա, այսինքն ինչ որ ստեղծված է այդ ամենը ուսումնասիրելով, մենք տեսնում ենք Աստծու մշտընջենավորությունը և նրա ամենակարողությունը։ Այս էքսպրոմտ մի քիչ թեմայի շեղվեցինք։ Ուրեմն, ով էր Քրիստոսը, Մեսիան, ինչ էլ ասենք նրա մասին ճիշտ կասենք, ով էր Քրիստոսը Աստծո որդին, ինչ ասենք ճիշտ կասենք, ով էր Քրիստոսը մարմնավորված Աստված, ինչ ասենք ճիշտ կասենք, ինչ էլ խոսենք Քրիստոսի մասին ճիշտ կասենք, օրհնյալ է իր սուրբ անունը, բայց ով էր Քրիստոսը, ներկայացնենք այսպես, Աստծուց ուղարկված թագավոր, որովհետև Աստվածաշունչը հենց այդպես էլ ավարտվում է, նա էր տերերի տերը և թագավորների թագավորը, որը եկել էր իր իշխանությունը հաստատելու։ Հիշում եք, Քրիստոսը մի առակ ասեց, որ մեկը կար, որ գնում էր օտար երկիր, որպեսի ինքը իր թագավորությունը հաստատի, ընստանձնի, և իր ծառաներին տվեց աշխատանք, որպեսի ամեն մեկ իր գործը կատարի։ Նա գնում էր, նա պիտի ստանար այդ թագավորությունը, ինչ ասել է սա։ Գրված է, որ դու արժանի ես, Տեր Հիսուս Քրիստոս, որովհետև դու մորթվեցար և մեզ Աստծո համար գնեցիր որպես թագավորներ և քահանաներ։ Մենք Աստծո առջև թագավորներ և քահանաներ ենք։ Պետրոս Առաքյալը իր երկրորդ ընդհանրական թղթի երկրորդ գլխում ինքը ներկայացնում է այսպես, որ դուք ընտրյալ ցեղ եք թագավորական քահանայություն, ձեզանից ամեն մեկը ընտրյալ ցեղ թագավորական քահանայություն։ Դրա համար ես ամեն անգամ ասում եմ ձեզ, որ դուք երկրի վրա կանչված եք ոչ թե ստրուկ դառնալու, այլ թագավոր, և Աստված ձեզ ստրուկներ չի դարձնում։ Հասկանում եք, եթե ամբողջ Աստվածաշունչը լեցուն աստրուկությամբ, Աստված ձեզ թագավոր է դարձնում։ Եթե որևիցե մեկը ինձ կասի, որ Պողոս Առաքյալը իրեն անվանում Աստծո ստրուկը, կասեմ ամեն, Պետրոս Առաքյալը իրեն անվանում Աստծո ստրուկը, կասեմ ամեն, Հակոբոս Առաքյալը իրեն անվանում Քրիստոսի ստրուկը, կասեմ ամեն, Հուդան իր դարձնում այդպես Քրիստոսի եղբայրը, կասեմ ամեն, գրված այդպես, Ռաբ Բոժե, Ռաբ Իսուսը Քրիստա, ստրուկ, ստրուկը, հայերում գրված ծառա, իրականությամբ ինչ խոսքը թարգմանվում է որպես ստրուկ, բայց դա ծառայողական հիմքերի վրա է դրված, իսկ Քրիստոսը երբ որ հարություն առած, նա ասեց, գնացեք ասեք իմ եղբայրներին, նա եղբայրները անվանեց աշակերտներին, ես գնում եմ իմ հոր մոտ և ձեր հոր մոտ, իմ Աստծո մոտ և ձեր Աստծո մոտ։ Այսինքն նա երկակի նայեց այս հարցերին, մենք որքանով որ Աստծո ծառաներն ենք, այդքանով էլ Աստծո որդիներն ենք, և խիստ կարևոր է, որպեսի մեզանից ամեն մեկը ընկալի, որ ինքը Աստծո որդի է, եթե ինքը Աստծո որդի է, ուրեմն ինքը արքայազն է,
Նինք արքայազնա եւ վերջ, դրանով ամեն բան աստվածա։ Մենք պետք է նայենք այս հարցերին։ Հիմա նայենք այս հանգամանքին։ Աստված ուղարկեց իր որդին Քրիստոսին որպես միածին եւ ուղարկեց որպես ինքը որպես թակավոր երկրի վրա գա եւ այդ թակավորությունը ինքը ստանձնի։ Ինքը եկել էր իր թակավորությունը հաստատելու։ Ինչպես պիտի Քրիստոսը իր թակավորությունը հաստատեր։ Ինչ էր կատարում սա։ Եվ Աստված չունենալով երկրի վրա մարդիկ, որոնք որ պիտի խոսեին այդ մասին, դեկուս մարգարիներ այդ մասին վկայում էին, դեկուս մարգարիներ արդեն 400 տարի էր վերացել էին, եւ վերջին մարգարին, որ Մաղաքիա մարգարիներ, նրանից հետո անցել էր 400 տարի եւ հայտնվեց Հովանես Մկրտիչը, Հովանես Մկրտչից հետո եկավ Հիսուս Քրիստոսը 6 ամիս հետո սկսեց ինքը գործել։ Եվ ահա, այս process-ների մեջ մենք նկատում ենք, որ Աստված ուղարկեց զարմանալի 3 անձնավորություն։ Իհարկե մենք չգիտենք նրանք 3-ն էին, թե քանի հոգի էին։ Մենք չգիտենք, ասենք դամի մեջ քախումբ էր, որ եկավ մտավ, ասենք Հայաստան, կոնկրետ եկավ մտավ Երուսաղեմ, որ ամբողջ Երուսաղեմը խառնվեց իրար, որովհետև նրանք ասում էին, որտեղ է հերաների թագավորը, որ ծնվեր։ Նրանք եկել էին թագավորին երկրպագելու, նրանք գիտեն, որ դա թագավորի աստղ է, այդ աստղը դուրս է եկել, հասկանում եք, եւ նրանք եկել էին Քրիստոսին որպես թագավոր տեսնելու, ով էր այդ թագավորը, ով էր նա, եւ հանկարծ աստղը գնաց ու կանգնեց մի տեղ, սրանք գնացին հասան այդտեղ, մտան, տեսան, որ ինքը մսուրում տրված մի մանուկ է, մի մանուկ, եւ այդ մանուկին իրանք երկրպագեցին։ Ինչ էր կատարվում մոգերի հետ, ինչ էր կատարվում իրանց հետ, նրանք եկան մի փոքր երեխա երկրպագելու, այդ ինչ էր կատարվում, նրանք հասկացել էին այդ մանուկի կանչվածության խորությունը, նրանք հասկացել էին այն մեծությունը, ինչով որ Աստված այդ մանուկին կանչել է թագավորության, որն էր դա։ Հիշում եք Եսայի մարգարեության 9-րդ գլուխը, 6-րդ խոսքից, մեզի մանուկ մտրվեցավ, եւ անոր իշխանությունը անոր ուսերի վրա պիտի լինի, եւ անիկա պիտի կոչվի սքանչելի, խորհրդակից, հզոր Աստված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան։ Դուք հասկանում եք ինչ նշանակում մանուկին կոչեն հավիտենականության հայր։ Սա նշանակում է, որ այդ մանուկը ոչ թե հավիտենից է, այլ հավիտենությունը այդ մանուկից է։ Դուք հասկանում եք, հավիտենությունը, որը սկիզբ ու վերջ չունի, հանկարծ առաջանում է այդ մանուկից։ Սրանք հասկացել են այդ խորությունը։ Դուք հասկանում եք ինչ նշանակում մի մանուկի անուն դնեն, որի անունը կոչվում է հզոր Աստված։ Սրանք հասկացել էին, որ սա հզոր Աստված է։ Սրանք հասկացել էին, որ ում են գալիս երկրպագելու։ Դուք հասկանում եք, որ մեկի անունը դնեն սքանչերի խորհրդակից։ Սրանք սա գիտակցել էին, ու սրանք կանցել էին երկար տարածք, եկել էին, որպեսզի գտնեն այդ մանուկին, որ նրան երկրպագեն։ Հասկանում եք, թե չէ։ Եվ հանկարծ մեկը, որը կոչվում է խաղաղության իշխան, այսինքն մեկը, որը իր էությամբ, իր ներկայությամբ խաղաղությունն է, խաղաղությունն է հոգիների, խաղաղությունն է աշխարհի, խաղաղությունն է մարդկանց, խաղաղություն, որը ամեն գնից ցանկ է։ Եթե դուք անխաղաղ լինեք, եթե դուք խաղաղություն չունենաք, կյանքը ունայն է ձեր աչքերին։ Եթե դուք անխաղաղ լինեք ձեր ամենասիրելի մարդկանց ներկայությամբ, կյանքը անիմաստ է ձեր աչքերին։ Անիմաստ։ Ձեր սիրելի կանանց ներկայությամբ, ձեր սիրելի մայրերի ներկայությամբ, ձեր սիրելի հայրերի ներկայությամբ, ձեր սիրելի ընկերների ներկայությամբ, շատ գումարների մեջ, շատ հնարավորությունների մեջ, դուք անխաղաղ լինեք, կյանքը ձեզ չի հետաքրքիր երբևիցե, ձեզ պետք է խաղաղություն։ Խաղաղությունը ամենամեծագույն բանն է, որ մարդը երբևիցե ունենում է։ Հասկանում եք, սա ազատատենչ մարդու հասկացողություն է, սա մի անձնավորության հասկացողություն է, որը որ ազատագրված է, եւ ինքը ազատության մեջ վայելում է Աստծո խաղաղությունը, եւ Աստուն որպես խաղաղություն ինքը վայելում է։ Եվ ահա այդ մանուկի անունը դա է։ Ու եկան երեք, ասենք այդ մոգերը, դե մեկ էլ եմ կրկնում, չի գրված, որ նրանք 3-ն էին, բայց քանի որ նրանք բերեցին 3 նվերներ, մենք այսպես մեր մտքերի մեջ որոշում ենք, որ նրանք 3-ն էին։ Բերեցին ոսկի, բերեցին կնդրուկ եւ բերեցին զմուրս։ Ես ուզում եմ ներկայացնեմ այս 3 հատկանիշների մասին։ Ինչ է սա։ Ինչ է սա։ Գիտեք, սա խոսում է Քրիստոսի մասին։ Եթե մենք նայում ենք սրա բացատրականին, մենք հասկանում ենք, որ Քրիստոսը ընդունված էր Աստվածաշնչի մեջ որպես կերպար, երակի, առաջինը որպես թագավոր, երկրորդը որպես քահանա, եւ երրորդը որպես մարգարե։ Մենք տեսնում ենք իր թագավորական վիճակը, երբ որ իրան խաչեցին, անգամ այդ ժամանակ այդ մարգարեական խոսքը գրվեց։
Պիլատոսը գրել էր այս խոսքերը. Հիսուս Նազովրեցի, թագավոր հրոց, սրանք է կատաղեցին եկան, ասեցին, փոխի, փոխի, ինչ թագավոր հրոց, նա մեզ ինչ թագավոր, գրի, որ ինքն էր ասում, որ ինքը հրոց թագավորն է, Պիլատոսն է ասեց, ինչ գրեցի, այն է գրեցի, թողեք գնացեք, ուսանք թողին գնացին, եւ այդպես էր մնաց, Հիսուս Նազովրեցի, թագավոր հրոց, բայց այսօր, ասենք հրեա հասկացողությունը ավելին է, քան հասկանանք Իսրայել հասկացողությունը, ավելին, հրեաներ են ոչ մենակ, ասենք մարդիկ, որոնք որ Հայաստանից են, այլ հրեաներ են նաև նրանք, ովքեր որ այս աշխարից բաժանվում են եւ գալիս են մտնում Աստուծո թագավորության մեջ, ովքեր ասում են տարածք, որովհետեւ հրեա հասկացողությունը տանշանակում է տարածք անցնող, գետ անցնող, սար անցնող, ոչ որ տարածություն անցնող, ոչ որ տեղից մի հատ տեղ տեղափոխվող, Ա գետից դեպի Բ գետը տեղափոխված անձնավորությունը կոչվում է հրեա։ Եթե մեր խոսքով աշխարհի խոսքով անվանենք, սա կոչվում է էմիգրանտ։ Էմիգրանտ, միգրացիա երկնի ընդհանրապես անձնավորություն, որը այս կետից տեղափոխվել է մեկ ուրիշ տեղ ընդեղ բնակության, բայց ստեղ արդեն հրեա հասկացողությունը ոչ թե ինչ որ տեղից տեղ տեղափոխելու ապրելու համար է, այլ մեկը ապրելա մետամորֆոզա, նա ձևավորվել է, նա տրանսֆորմացիա է ապրել, նա ռեինկարնացիա է ապրել, նա փոխվել է, նա ուրիշ անձնավորություն է, նրա բնությունը փոխվել է, այդ է կոչվում հրեա։ Դրա համար հրեան դա ազգություն չի, այլ դա մի բան է, որը Աստված է շնորհում մարդուն, երբ որ մարդը ապրում է Քրիստոսի ընթացքով։ Եվ այսպես, նրանք եկել էին, որպեսզի ասենք այս պրոցեսը կատարեն, և նրանք բերել էին Քրիստոսի համար այդ երեք բաները։ Եվ այդ երեք բաները բերեք նայենք մենք Աստվածաշունչի մեջ։ Եվ այսպես Քրիստոսը որպես թագավոր, նա անվանում են որպես ոսկի։ Ինչ էր ոսկին։ Ինչու ենք մենք ոսկին կրում։ Ոսկին սովորական մետաղ է։ Սովորական, մենք անվանում ենք ազնիվ մետաղ։ Կորոզիայի չի ենթարկվում, մենք նկատում ենք, որ նրան ծծմբական թթուն նրան չի քայքայում, չի ուտում, լավագույն հաղորդիչը։ Եթե մենք շատ ոսկի ունենայինք, մենք կարող էինք մեր բոլոր հաղորդալարերը ոսկուց անեինք, նա շատ շուտ է հաղորդում։ Արբանյակների մեջ հիմնականում օգտագործում են ոսկե ոտիկներով դետալներ, միկրոսխեմաներ, որովհետև նրանք լավ հաղորդիչներ են։ Պլատինն ու ոսկին հիմնականում, ասենք այդ կոսմիկական բոլոր սարքավորումների մեջ է օգտագործվում։ Եվ այսպես ոսկին, եւ ոսկին դա ազնվագույն մետաղ էր, եւ այդ մետաղը գնահատվում էր երկրի վրա, որի պատճառով ցավոք սրտի մեծագույն պատերազմներ է կատարվում։ Մարդիկ իրար սպանում են դրա համար։ Բայց Աստված այդ ոսկին դրա համար չէր տվել, որպեսզի դա կատարվի այդպես։ Հիմա Աստվածաշունչը անվանում է, որ ոսկին ազնվագույն լինելով, երկնավոր Երուսաղեմը նման էր ապակու նման թափանցիկ ոսկու։ Գրված է, որ երկնային Երուսաղեմը այնքան մաքուր էր, որ նման էր ոսկու, որը որ ապակու նման թափանցիկը։ Հասկանում եք ինչ նշանակում սա։ Այսինքն մենք նկատում ենք, որ Աստվածաշունչը ֆիքսում է, որ ամբողջ երկնավոր Երուսաղեմը որպես քաղաք դա ոսկուց է կառուցված։ Եվ մենք նկատում ենք նաև, որ Սատանան աշխատում է իմիտացիայի ենթարկի ոսկին։ Նա աշխատում է, օրինակ, մեծ ընպորնիկը իր ձեռքերի մեջ բռնել էր մի գավաթ, որը երկրի բոլոր պախտություններով լցված էր։ Դա 17-րդ գլուխն է հայտնության գրքի։ Նա բռնել էր մի գավաթ, որի մեջ կար աշխարհի բոլոր պախտությունները։ Եվ ինքը աշխատում էր իրեն նմանացնի երկնավոր Երուսաղեմին։ Նա ակնված էր Բեհես, Սիրանի, թանկարժեք քարերով զարդարված, հասկանում եք, բայց լցված էր Աստված հայհոյող անուններով։ Այսինքն երկրային եկեղեցին դարձել է Աստուն հայհոյելու մի կենտրոն։ Մի կենտրոն, որտեղ որ Աստուն հակառակ բոլոր ուսմունքներ կա, քարոզներ կա, վարդապետություններ կա, որոնք Աստուն հակառակ են, որոնք ներկայացնում են Սուրբ Քրիստոս։ Հասկանում եք, այսինքն որտեղ մենք տեսնում ենք իրական Քրիստոսին, նրա կողքին մենք տեսնում ենք Սուրբ Քրիստոսին։ Ինչու՞, որովհետև երկիրը նախախնամվում է, երկիրը նախապատրաստվում է, երկիրը, ասենք, ստեղծվում է մի այնպիսի պայման երկրի վրա, որպեսի հարմար ուրեմն բազա լինի հակաքրիստոսին հայտնվելու համար, որ մարդիկ, որոնք որ վերջն է վերջո ընդունել են նրան, մարդիկ, որոնք այդ էստաֆետան իրանց զավակներին են փոխանցել Քրիստոսին հակառակ կյանքը ապրելու, վերջապես որպեսի նա գա եւ այս ժամանակները կգան իրանց ավարտին։ Եվ այսպես, ոսկին որպես մի բան, որը 7 անգամ կրակի բովով անցնում է։ Կրակի բովով 7 անգամ։ Ինչքան որ ոսկին մաքրվում է, ինչքան որ մաքրվում է, իրանից այդ աղբետ շլակը իրանից հեռանում է։ Եվ մաքուր ոսկուց արդեն կարելի է պատրաստել տարբեր տիպի զարդեր, որոնք որ մարդիկ պիտի օգտագործեն, վայելելով իրանց էսթետիկ հագիստը այդ հարցերի մեջ։ Հիմա ով էր Քրիստոսը որպես թագավոր։
նա որպես թակավոր եկավ եւ ցույց տրվեցավ, որ իսկապես Աստված իր համար պատրաստել է թակավորական դիրք, թակավորական դիրք, բայց այդ թակավորական դիրքը Քրիստոսը պետքա ձեռք բերեր, նա պետքա ասավերցուներ։ Բերեկանենք այստեղ մի հատ բան պարզենք, հետո գնանք առաջ։ Երեմյան ընտրված էր մոր փորից, համաձայն Երեմիա մարգարեության առաջի գլխի 5-րդ խոսքի։ Ընտրված էր, մաքրված էր, սրբված էր եւ կանչված էր, եւ Աստված Երեմիային ասեց, որ ես քեզ մորդ որովայնից ճանաչեցի, ես քեզ մորդ որովայնից կոչեցի ու կանչեցի, ես քեզ մորդ որովայնից սրբեցի։ Բայց այդ նույն Երեմիայի մասին Աստված ասում է, որ եթե դու ետ դառնաս, իմ առջևս պիտի կանգնես։ Այդ նույն Երեմիային Աստված բացատրում է, որ դու դեռ իմ առջև կանգնած չես, նա մոր որովայնից կանչում է, եւ նա նրան ասում է, եթե դու ետ դառնաս, իմ առջևս պիտի կանգնես։ Այդ նույն Երեմիային ասում է, եւ եթե պատվական անարգիտ ճոկես, ուրեմն հարցեր կար, որ Երեմիան պիտի սովորեր պատվական անարգիտ ճոկելու, ճոկելու պրոցես գոյություն ուներ, հասկանում եք թե չէ, դա Երեմիան, նրան ում Աստված կանչել է մոր որովայնից։ Բերեք այստեղ կանգնենք եւ տեղափոխվենք նորից մեր թեմային։ Քրիստոսին Աստված կանչեց, Քրիստոսին կանչեց եւ Քրիստոսին ուղարկեց երկիր, եւ գրված է, երբ որ միացնին ուղարկեց երկիր, երբ որ մցնում է, գրված է, զոհի ու ողջակեզի չհամնեցիր, այլ իմ անկաշները զբացեցիր։ Ուրեմն Աստված ստեղ Քրիստոսին ոսկին տալով նրա կաշները բացում էր ոսկու հանդեպ, ինչ որ ուզում ցույց տա, որ դու պիտի լինես ոսկի, դու պիտի լինես ոսկի, իսկ ինչը Քրիստոսը ոսկի չէր, ոսկի էր Աստծո հայացքով, նա պետք է դառնար նաև իմ հայացքով ու քո հայացքով ոսկի։ Ոնց թե, ուշադիր լսեք ինչ եմ ասում ձեզ, ուշադիր լսեք, Փիլիպեցի թղթի մեջ գրված այսպես, որ երկնքում բնակվածները, երկրի վրա բնակողները եւ քսանդրամետակարտում գտնվողները պիտի վկայեն, որ Հիսուս Քրիստոս Աստծո փառքի համար է։ Հիմա հարց եմ տալիս ձեզ, հրեշտակները կամ դևերը, որ անդերքում են, կամ ասենք մենք երկրի վրա բնակողները, ինչպես պիտի վկայենք, որ Հիսուս Քրիստոս Աստծո փառքի համար է։ Մենք ինչ որ բան պիտի տեսնենք, չէ՞, որ դա կա, որպեսզի մենք վկայենք, որ Հիսուս Քրիստոս Աստծո փառքի համար է։ Ոնց պիտի լինի։ Հիմա ես ինչպես հասկանամ, որ դու Աստծո փառքի համար ես, կամ դու Աստծո փառքի համար ես։ Ես ինչպես հասկանամ, որ դու Աստծո փառքի համար ես, կամ դու կամ մյուսները Աստծո փառքի համար եք։ Ինչպես պիտի հասկանամ ձեր կյանքին նայելով։ Քրիստոսը պարզագույն մի օրինակ ցույց տվեց, ասեց, ծառը պտղից կճանաչվի, ծառը պտղից կճանաչվի, ուրեմն Քրիստոսը այդ պտուղը պիտի ունենար, որպեսզի վկայեն երկրի վկայությամբ, որ նա Աստծո փառքի համար է։ Հիմա Աստված, երբ որ Քրիստոսին կանչեց ու ուղարկեց նրան ոսկի, առաջինը ցույց տալով, որ թագավորական ինչպեսին պիտի լինի, Քրիստոսը սա պիտի ձեռք բերեր։ Եվ բերեք նայենք նա ձեռքբերումներին, գրված այսպես, նա, այսինքն Քրիստոսը, որ իր մարմնի օրերուն էր, այսինքն երկրի վրա էր, սաստիկ գոչումով եւ արտասուքով անոր, այսինքն Աստծուն, աղոտ եւ աղաչանք կմատուցաներ, որ այսինքն Աստված կարող էր նրան մահվանե ազատել։ Եւ խոսքը ավարտվում է 7-րդ խոսքը 5-րդ գլխի Եբրայեցի թղթի ավարտվում այսպես, եւ լսվեցավ իր բարեպաշտության պատճառով։ Քրիստոս Աստուծ որպես հայր, Աստուծ որպես Աստված լսվեցավ իր բարեպաշտության պատճառով, այսինքն կար մի բան, որի պատճառով Աստված լսեց Քրիստոսին, կամ մի բան, որի պատճառով Աստված լսի քեզ, կամ մի բան, որի պատճառով Աստված լսի քեզ, այդ բանը միշտ կա քո մոտ, դա Հիսուս Քրիստոս անունն է, օրհնվի իր անունը, դոմիշտ ունես այդ անունը, այդ անունով մոտեցի Աստծուն, այդ անունով նա քեզ միշտ կլսի։ Դրա համար էլ մեզ տրվեցավ այդ մեծ զոհը, որի անունն է Հիսուս Քրիստոս, օրհնվի իր անունը, եւ որպես թագավորության դիրք նա պետք է այդ ամենին հասներ հենց այս տառապանքի միջոցով։ 8-րդ խոսքը ասում է այսպես, թեկուզ եւ նա որդի էր, ոնց որ որդության վրա խաչ դնի, թեկուզ եւ նա որդի էր, այսինքն քեզ էլ է վերաբերվում սա։ Ով ասես, որ դու Աստծո որդի չես, քեզ ով ասես, որ դու Աստծո որդի չես, որ դևը շշնջեց քո ականջին, որ դու Աստծո որդի չես, ով, ով եկավ, ո՞ր սատանայի մարգարեն եկավ, որ դևի առաքյալը եկավ ու քեզ խապեց, որ դու Աստծո որդի չես, դու Աստծո որդի ես։ Բայց Քրիստոսի մասին գրված է այսպես, թեկուզ եւ նա որդի էր, բայց, ստորագետ, բայց այն չարչարանքներից հնազանդություն սովորեց, այ քեզ բան, սա ի՞նչ էր, բերեցին ոսկի, կնդրուկ ու զմուշ, սա ի՞նչ էր, սա ի՞նչ խորհուրդ էր, որով Աստված Քրիստոսին բաներ էր ցույց տալի, որ իր ակյանքում բաներ պիտի կատարվի, իսկ դու որպես որդի, որպես որդի, երբ որ քեզ Տերը տալիս է, որ դու թագավորության հասնես, այո, նա ուխտել է քեզ թագավորություն, Քրիստոսը քանի անգամ քեզ ասեց Հովանու Պետրոսի մեջ, ահա ես ձեզ ուխտում եմ թագավորություն,
Я завещаваю вам царство. Ես ուխտում եմ ձեզ թակավորություն։ Ձեզ Քրիստոս ուխտել է թակավորություն։ Եթե նա ձեզ ուխտել է թակավորություն, խոսքի սկզբից մենք արդեն ասացինք, որ Քրիստոսը իր սուրբ արյունով մեզ գնել է Աստծո համար որպես թակավորներ ու քահանաներ։ Դուք թակավորներ ու քահանաներ եք։ Պետրոս առաքյալը հաստատում ասա, դուք կանչված ընտրյալ ցեղ եք ու թակավորական քահանայություն, սակա, բայց լսեք ինչ եմ ասում ձեզ։ Գրվածա, այն չարչարանքներից հնազանդություն սովորեց։ Չարչարանքները միակ ինդիկատորն են, արդյոք դու տեղում կմնաս։ Չարչարանքները միակ ինդիկատորն են, արդյոք դու Աստծո որդի ես։ Եթե դու տեղում մնացիր, դու Աստծո որդի ես։ Եթե դու տեղում մնացիր, դու Աստծո որդի ես։ Չարչարանքը դա միակ ինդիկատորն է, որով որ միայն Աստծո որդիներն են տեղում մնում, մնացածը փախնում են։ Մնացածը փախնում են։ Ինչ խոսք, 5-րդ գլուխ Եբրայեցի ստուգտ գրված է. Եվ իուսավիրշիվշիս, եւ կատարելացվելով, եւ կատարյալ դառնալով։ Զելոսը վինովնիկամ спасения для всех послушных ему եւ կատարյալ դառնալով դարձավ պատճառ։ Պատճառ։ Դարձավ պատճառ։ Ինչ գեղեցիկ է, չէ՞, պատճառ։ Դու ես պատճառը իմ անկման։ Դու ես պատճառը, որից մեղք գործեցի։ Դու ես պատճառը, որ սենց եղավ։ Դու ես պատճառը, դու ես այս հարցը։ Դու ես։ Իսկ Քրիստոսի մասին գրված է. դու ես պատճառը միլիարդների փրկության։ Դու ես պատճառը հոգիների փրկության։ Դու ես պատճառը Աստծո թագավորության գալու։ Դու ես պատճառը լույսի տարածվելու։ Դու ես պատճառը սատանայի պարտվելու։ Դու ես պատճառը Գողոթայի խաչին մահի հաղթվելու։ Դու ես պատճառը մեր նոր մարմին ստանալու։ Դու ես պատճառը մեր հավերժություն ստանալու։ Դու ես պատճառը փառք ես Քրիստոս որպես պատճառ։ Հարց եմ տալիս քեզ. Դու Աստծո որդի ես, այո։ Դու ասում ես այդ ուղիները, այո։ Իսկ դու պատճառ դառնում ես փրկության հոգիների քո շրջապատի, այո։ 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 Դու երջանիկ մարդ ես։ Դու երջանիկ մարդ ես։ Դու գնում ես քո ուսի չհետքերով։ Եվ այն որ մսուրի մեջ էր նա, հանկարծ չմտած ես նայր մսուրի մեջ, հետո ես մսուրի մեջ։ Ինչ վերաբերվում է քո ուսուցչին, վերաբերվում է քեզ։ Որ ճանապարհով քո ուսուցիչը անցնում ես դու։ Հանկարծ չմտածես, որ այդ ճանապարհով դու ես անցնում։ Ինչ հետքերով ես գնում եի, դու գալիս եք իմ հետևից։ Հիշի, Կորնիուս շրջանի ցենտրը։ Իմ հետևից եկեք։ Խոր բան տերը բացեց այդ ցենտրումից։ Շատ խոր բան։ Մանավանդ մարը խողորերին։ Առաջի անգամ, երբ որ գնացի այդ լեռների վրա, ժայռերի վրա, ամբողջ օրը բաց էր եւ ամեն տարածքը երևացող էր։ Անմիջապես երկրորդ մարզման ժամանակ միանգամից մարախող եղավ։ Միանգամից մարախող եղավ, թանձր մարախող։ Եվ ես հասկացա, ով է Քրիստոսը։ Ես այնքան պարշկեի հասկացա, ով է Քրիստոսը, որքան որ ես ատեղ հասկացա, ով է Քրիստոսը։ Ու հասկացա, որ այս բոլոր ժողովուրդը, որ իմ հետևից գալիս են, նրանք վստահ են իմ վրա, որ իմ հետևից գալիս են։ Եվ եթե ես շփոթվեի, նրանք պետք է շփոթմունքով ուրիշտեղ գնային։ Ու ես հասկացա, որ Քրիստոսի հետևից գնացողը դրամայլ ուզմա մարախողով գնա, ուզմա խավարով գնա, որտեղով ուզմա գնա, ու հասկացա Դավիթին։ Եթե ես մահվան շուքի ձորով էլ գնամ, մահից չեմ վախենալու, չարից չեմ վախենալու, սատանայից չեմ վախենալու, որովհետև դու ինձի հետ ես, դու ինձ հետ ես, դու ինձ հետ ես։ Հետո Դավիթը պիտի ասի, տեսա Տերոջը միշտ իմ առջևս, տեսա Տերոջը միշտ իմ առջևս, տեսա նրան միշտ իմ առջևս, քանի որ իմ աջ կողմս է, իմ աջ կողմս է, պիտի չսասանեմ։ Ով ես դու, դու առաջնորդ ես, դու Քրիստոսի աշակերտն ես, դու չես կարա Քրիստոսից ուրիշ ոչ մի բան սովորես, եթե ոչ առաջնորդել մարդկանց դեպի լույսը, դու չես կարա Քրիստոսից սովորես մեկ այլ բան Աստծուց հետադիմելու, դու կարաս նրանից սովորես միայն մի բան դեպի լույսը տանելու, քո կյանքով, քո էությամբ,
Ուրեմն դու այն մանուկն ես, որ դրվեցար մսուրի մեջ, եւ քեզ բերվեցա որպես թակավորի դրվեցա ոսկին, եւ քեզ ցույց տվեցավ, այո դու թակավոր ես, այո, բայց այդ թակավորությունը դու պիտի հաստատես։ Որտեղ? Որտեղ պիտի հաստատես այդ թակավորությունը? Քո մեջ։ Քո մեջ պիտի հաստատես այդ թակավորությունը, քո մեջ։ Քո մեջ։ Եթե քո մեջ դու դա չհաստատես, գրված է, ձեր կանչվածությունը եւ ձեր փրկությունը հաստատ արեք։ Ձեր կանչվածությունը, դու կանչված ես այդ կյանքի, դու փրկված ես եւ Տեր ասում է հաստատ արեք։ Ոնց Քրիստոսով, Քրիստոսի նման, նա հաստատեց իր թագավորությունը, հաստատեց իր թագավորությունը։ Կա մի ծունկ, որը նա արդյոք չկրկնվի։ Կա մեկը, որը Քրիստոսի առաջ ծնկի չգա։ Կա մի մարգարե, որը Քրիստոսի առաջ ծնկի չգա։ Կա մի դև, որը Քրիստոսի առաջ ծնկի չգա։ Կա մի հրեշտակ, որը Քրիստոսի առաջ ծնկի չգա։ Տերերի Տեր ու թագավորների թագավոր եւ նա պիտի սանսներ ու նա ընտրվեցավ սա մոգերի միջոցով բերվեցավ որպեսի շատ մարգարեները վերվես չթռնեն Աստված ուզում էր Սարոնով ասի որ ես ձեզ մարգարեական խոսք կարամ պատերի միջոցով տամ թռչունների միջոցով կենթանների միջոցով թող ոչ ոք ասու դեմ դուրս չգա ու բաներ ասի իբր թե առանց իրա ոչինչ չի լինի հասկանում եք խոնար լինենք Տերոջ արչև վախենանք որ հանկարծ չկորցնենք Տերոջ տվածը բազավորվենք Քրիստոսի անվան վրա ու նրա մտածելակերպի վրա Եվ այսպես նրա թակավորությունը պիտի հաստատվեր։ Երկրորդ իրավիճակը մենք տեսնում ենք կնդրուկի մեջ։ Ինչ ասել է կնդրուկ։ Անուշահոտություն, խունք։ Խունք էին բերել նրան։ Թակավորին բերել էին խունք։ Հարյուրավոր կիլոմետրներ էին անցել։ Եվ եկել էին թակավորին երկրպագելու ու նա համար բերել էին խունք։ Բայց այդ խունկի մեջ կար խորհուրդ, մեծ խորհուրդ։ Այդ խունկը նա էր, որ պիտի ծածկեր իր ադրությունը։ Այդ խունկը նա էր, որ սրբության սրբոց մտնելուց այնքան շատ պետք է խնկարկեր քահանայապետը, որպեսզի ինքը Աստուն հակառակ Աստուն չնայեր, որպեսզի Աստված իրան մահով չզառներ։ Այդքան խունկը, խնկի ամպը այնքան շատ պիտի լիներ, եւ խնկի խորհուրդն էր աղոթքը։ Խնկի խորհուրդն էր բարեխոսությունը։ Սուրբերի համար, բոլորի համար։ Տերը մեզ Քրիստոսով սովորացնում է լինել աղոթող, Տերը մեզ Քրիստոսով սովորացնում է լինել բարեխոս։ Եվ այդ ամենը պիտի կատարվեր Քրիստոսի կյանքի մեջ, ու ցույց էր տալի որպես քահանա ու քահանայապետ, ինքը եւ զոհեր եւ քահանայապետ, ինքը պետքա ունենար այդ խնկի խնկարկումը։ Ինքն էր հանդիսանում այդ խունկը։ Քրիստոսն էր հանդիսանում այդ խունկը։ Հենց ինքը Հենց ինքն էր այդ աղոթքը, հենց ինքն էր այդ անուշահոտությունը։ Հիշում եք, բարեկամներ, հիշում եք, որ երբ որ Քրիստոսը նստած էր, եւ ահա Մարիամը եկավ ներս մտավ Մագդաղենացին, եւ նա սկսեց յուղը հանել ու քսել Քրիստոսի գլխին։ Նա այդ յուղը թափեց Քրիստոսի վրա։ Առաքյալները խոսացին հիմնականում Հուդա Իսկարիովտացին խոսած, ինչ ես անում, 300 դահեկանի կարելի էր վաճառել, աղքատներին կարելի էր տալ, իբր թե աղքատների մասին էր մտածում։ Հովանեսը վկայում ասում է, նա պարզապես գող էր ու գանձանակից գողանում էր, դրամայել փողը վրեն ազդեց։ Քրիստոսը մի խոսք ասեց, թողեք նրան, թողեք, որովհետև նա պրիտվարիլը մենյակ պգրիբենյո, նա նախորոգ ինձ օծելա հողարկավորման համար։ Միակ մարդը, երկիր մոլորակի վրա, միակ մարդը, միակը, որը հասկացավ Քրիստոսի մահը, դա Մարիամ Մագդաղենացին էր, միակը, Ոչ Հովանեսը նրան հասկացավ, որին ամենաշատն էր սիրում Քրիստոսը։ 5 անգամ Հովանեսը ասում է, աշակերտը, որին սիրում էր Հիսուսը։ Ոչ Պետրոսը հասկացավ, որը ամենաշատն էր սիրում Քրիստոսին։ Պետրոսը ամենաշատն էր սիրում Քրիստոսին, ոչ մեկը Քրիստոսին չհասկացավ։ Բայց Մարիամ Մագդաղենեսին հասկացավ Քրիստոսին, եւ նա եկավ եւ նրան պատրաստեց հողարկավորման համար։ Եվ գրված է, որ նա յուղը լցրեց, ուշադրություն դարձրեք, տունը անուշահոտությամբ լեցվեցավ։ Դուք կարծում եք, որ դա յուղի անուշահոտությունն էր։ Այո, եթե ֆիզիկապես չոր վերցնենք, դա յուղն էր, բայց հոգևոր աշխարի մեջ դա Մարիամ Մագդաղենացու անուշահոտությունն էր, նրա Աստված ճանաչողության անուշահոտությունն էր, դա Մարիամ Մագդաղենացու ճանաչողությունն էր որպես Քրիստոս, որպես Թագավոր, որպես Քահանա, որպես Մարգարե, դա նրա ճանաչողության անուշահոտությունն էր։ Այդպես էլ դու ունես անուշահոտություն Աստծո առաջ։ Դու
Երբ որ դու որևէ ցեղ գնում ես քեզանով, ոչ մենակ տարածվում Աստծո լույսը ու Աստծո թակավորությունը, այլ եւ Աստծո անուշահատությունն է քեզանով տարածվում հենց այդտեղ։ Դու երբ որ գնում ես այդտեղ այդ անուշահատությունը տարածվում է քեզանով, քո սրտիդ մեջ, քո հոգուդ մեջ այդ process-ը կատարվում ու դա տարածվում է։ Մարդիկ չեն կարող ընկալեն, ի՞նչն է պատճառը, որ քո ներկայությամբ իրանք խաղաղվում են։ Ի՞նչն է պատճառը, որ այդպես բաները կատարվում։ Դա քո անուշահատությունն է։ Եվ այսպես Աստվածաշունչը սովորացնում էր, որ Քրիստոսը պիտի լինի այդ անուշահատությունը, ուր որ գնում էր Քրիստոսը, հենց իրանով այդ քահանայական անուշահատությունը տարածվում էր։ Մեռելները հարություն էին առնում, դևերը փախնում էին, հիվանդները բժշկվում էին, մարդիկ հույս էին ստանում։ Հասկանում եք, մարդիկ ապահովվում էին։ Հասկանում եք, մարդիկ սա ուզում էին քաղաքականացնել, ուզում էին Քրիստոսին վերցնեն եւ իրանց գլխին թակավոր դնեն, բայց Քրիստոսը ասեց. Ես ավելին եմ, քան դա։ Դուք չեք հասկանում։ Ես եկել եմ, որպեսզի ոչ թե ես դառնամ ձեր գլխին, այլ ձեզանից ամեն մեկը դառնա իմ նման։ Ես չեմ եկել ձեր գլխին իշխելու, ես եկել եմ ձեզ իմ իշխանության մեջ բարձրացնելու։ Գտեք մի վարչապետի, գտեք մի պրեզիդենտի, գտեք մի նախագահի, գտեք մի թակավորի, որը իր ժողովրդին բերի իրագահին նստացնի։ Գտեք մեկին։ Ահա Քրիստոսը ինչ էր անում։ Ահա Քրիստոսը Աստուծո երբ որ ստացավ ոսկին, ու կնդրուկը նա սկսեց հասկանալ, ու նա սկսեց հասկանալ, որ ահա ինչպիսին պիտի լինի այս անուշահոտությամբ, այս թակավորությունը պիտի լինի։ Առանց այս անուշահոտության այս թակավորությունը չի կարող գոյություննա։ Դրա համար դու թակավորական քահանայություն ես։ Ինչու միայն թակավորություն ես, եթե միայն թակավորություն ունես, Աստուծո պիտի փախնես։ Իսկ եթե մենակ քահանայություն, ապա պիտի ոչնչանաս։ Երկուսը իրար հետ պիտի լինի։ Եթե դու մենակ աղավնի լինես, քո միամտությունը քեզ կոչնչացնի։ Եթե դու մենակ օծ խորագիտություն ունենաս, դու կդառնաս սատանա։ Երկուսը իրար հետ պետք է լինի։ Աղավնու միամտությունը, օծի խորագիտությունը, երկուսը իրար հետ։ Դրա համար ձեզ ասում եմ, մեկ դառնաստրուկ երկրի վրա թակավորներ, թակավորներ եղեք Քրիստոսով, բայց ոչ լեկտի ու ամբորոյական, այլ հզոր Քրիստոսի նման թակավորներ, թակավորներ երկրի վրա։ Հասկանում եք, բալանս կա։ Այդ բալանսը միայն Քրիստոսի մեջ է։ Այդ բալանսը մենակ Աստծո մեջ է։ Մենակ Աստված կարա ձեզ այդ բալանսի մեջ պահի։ Մեկ մախենա, ոչ մի դժվարությունից, ոչ մի դժվարությունից մեկ վախենա։ Տերը ունակա ձեզ այդպես պահելու։ Հասկանում եք, ձեր խոնարհության մեջ, ձեր դիրքերի մեջ, հասկանում եք, մարդիկ հենց գիտեն հավատացյալ լինելը, դա եսի մի հատ փալաս դառնալն է, այդպեսի բան չկա։ Հզոր եղեք Քրիստոսով, ամուր կանգնեք, ու նայեք Տերոջը, ու Տերը ունակա ձեզ այդ ձեր դիրքերի մեջ պահելու։ Դուք կանչված արքայազներն եք եւ կանչված թակավորներ եք Քրիստոսի անունով։ Եվ ասպես այդ քահանայական այդ խորհրդի մասին էր, որ Քրիստոսը որպես քահանա պետք է լինի երկրի վրա, եւ այդ կնդրուկը այսօր վերաբերվում է նաեւ քեզ։ Եվ այս սիմվոլիզմը, որի մասին մենք հիմա խոսացինք, այս ալեգորիկ խոսքերը, սա վերաբերվում է քեզ։ Քեզ, բարեկամ։ Եվ վերջապես զմուրսը։ Զմուրսը դա մի դառը խոտ է։ Դառը խոտ։ Սա մի բան է, որ շատ դառնություն ունի իր մեջ։ Մենք կարդում ենք երկրորդ տեղամասի եկեղեցում, Ժմուրնայ եկեղեցում, որ ունում է այդ դառնության մեջով անցնողը։ Մենք նկատում ենք, որպեսի անգամ տարած գովություն ունի Ժմուրնայ։ Երկրորդ գլուխ հայտնության գիրք, նամակը որտեղ գրվում է։ Եվ այսպես դառնություն։ Մենք ասացինք, որ Քրիստոսը որպես թակավոր էր, որպես քահանա եւ որպես մարգարե։ Ովքեր էին մարգարեները։ Խեղ կատակ համարվող մեկը։ Հիմար ու ծնորված համարվող մեկը։ Մի ազնվորություն, որը էքսցենտրիկ որոշումներ կարող կայացներ կամ ունենար։ Մեկը, որը բացարձակ հնազանդվում էր Աստծուն։ Մեկը, որը բացարձակ Աստծու հետ քայլող ազնվորություն էր։ Մեկը հիշում եք այս իրավիճակը։ Եղիսե մարգարեն ասեց մարգարեներից մեկին. Լեցրու քո անոթը յուղով, գնա զինվորական գեներալների մեջ, եւ այնտեղ գեներալները հավաքված են։ Գնա Հեուին կանչի մի կողմ եւ Հեուին ասա, այսպես է ասում Տերը, քեզ թակավոր եմ ոցում իմ ժողովրդի վրա, ու այս յուղը լսրու գլխին ու փախի դեղից։ Գրված ատես փախի դեղից։ Մեր ժողովուրդ, որը կանչված էր թակավորության, մեր ժողովուրդ, որը կանչված էր Աստուն ճանաչելու, այդ ժողովուրդը Աստուն ատում էր։ Աստուն մարդկանց ատում էր։ Եվ Աստուն մարդիկ, որպեսի կատարեին Աստուքանքը,
պետք է շատ արագավազ լինեին, շատ թափով փախնեին։ Եվ նա գնաց մտավ գեներալների մեջ, ասավ. Զորավար կարելի է քեզ։ Նա ասեց, մեզանից ո՞ր մեկին, այսինքն սա հավասար տղեկ էին այդտեղ։ Ասավ քեզ, հեո, կանչեց։ Տարավ են մի սենյակ, ասավ այսպես ասում տերը, քեզ թակավոր եմ ոցում իմ ժողովրդերը, ասավ ու գլխին լսրեց։ Ու սուրոշի փոխավ այդտեղից, շատ թափով փոխավ, երևի լավ վազող էր։ Մեկ էլ այս գեներալները նայեցին իրան, այն մեկը սենց հարավ։ Այդ ծնորվածը քեզ ինչ էր ասում։ Նա ծնորված անվանեց աստու մարդու, որովհետև աստու մարդիկ իրանց համար ծնորված էին։ Նա էլ ասես կանգնած նայում ասեց, դուք գիտեք այդ մարդու, այսինքն բոլորին էլ մարդը ճանչվոր էր, գիտեին, դուք գիտեք այդ մարդու։ Նրանք էլ նայեցին, համ արտաքինից ասում են, որ դրանք ծնորված են, համ էլ ներսից վախ ունեն։ Նրանք ասեցին, երդվեստում ենք քեզ աստուանունով, ինչ ասես քեզ։ Հենց ասեցին աստուանով երդվեցնում ենք, նա էլ ասեց, ասավ, տերը ինձ թագավոր ա ուզում ժողովրդի վրա, սաղ վեր կացան, շորերները փրեցին, ասեցին, կեցցե թագավոր, եթե նա ծնորված էր, այդ ոնց եղավ, որ դուք միանգամից ընդունեցեք այդ ծնորվածի խոսքերը, որտեղ գիտեք, որ նա ծնորված չի, դուք լավ էլ գիտեք, որ նա ծնորված չի, հարց եմ տալիս ձեզ, Քրիստոսի մասին նման խոսքեր կարդացել եք, Մարկոս ավետարանը երբևիցե կարդացել եք, Մարկովս ավետարանի երրորդ գլուխը երբևիցե կարդացել եք, կարդացել եք այնտեղի 20-րդ ու 30-րդ խոսքերը, այնտեղ գրված ասենց, եւ իրանները եկան իրան տանելու, ընտանիքի անդամները, որտեղ կարծում էին, որ Քրիստոսը խելառած է, արա Քրիստոսի մասին էին ասում, այո ախպեր, Քրիստոսի մասին, ժողովուրդ, իմ մասին չէր, քո մասին չէր, Քրիստոսի մասին ասում էին, որ նա խելառած է, այն է ամենամտերի մարդիկ էին որոշել, որ նա խելառած է, այդ գիգանտը, մարմնավորված աստվածը խելառած է։ Եվ ահա զմուրսը, ինչ կարծիք ես, քեզի համար մոգերը բերել են ոսկի, դու թագավոր ես Քրիստոսով, ամեն, ինչ կարծիք ես, քեզի համար մոգերը բերել են խունք, դու քահանա ես Քրիստոսով, ամեն, օօ, ինչ կարծիք ես, քեզի համար մոգերը բերել են զմուրս, դու մարգարե ես Քրիստոսով, լրություն, ոչ ոք չի ուզում լինի մարգարե, ոչ ոք չի ուզում մարգարեական ընթացքով գնա, ոչ ոք չի ուզում մարգարեի այդ ընթացքը ասնի, որ նա ցնորացի տեղ դնեն, ոչ ոք չի ուզում այդ դառնությունը ասնի ու տեսնի, քո թագավորությունը հաստատվում է զմուրսով, քո քահանայությունը հաստատվում է զմուրսով, հիշի սա, եւ աստված նախորդ քեզ նշանները բերել էր Քրիստոսի մոտ, որ նա ասի, որպեսզի ասնես թագավորության, պետք է գնաս քանայական կյանքով, որպեսզի քանայական կյանքը հաստատես, պետք է գնաս մարգարեական կյանքով, եւ սա է զմուրսը, դառնությունը, դառնությունը քո կյանքի, քո հոգու ծառայության ամիջնական մասնակազմում, չվախենաս, չերկ մտես, չկասկածես, երբեք չերկյուղես, ամենակարող Տերը քեզ հետ է, Քրիստոս քեզ հետ է, նա քեզ հետ է, նա քեզ խոսք տվեց, ասեց, ահա ես ձեզի հետ եմ ամեն օր, մինչև աշխարհի վաղճանը, 28-րդ գլուխը Մատթեոս ավետարան գրքի, այնտեղ գրված է, 20-րդ խոսքը ասում է, ահա ես քեզի հետ եմ, ես քեզի հետ եմ, ես քեզի հետ եմ, ես ձեզի հետ եմ ամեն օր, նա չի ասում օրու մեջ, նա չի ասում մեր շաբաթ կամ մեր շաբաթ չկամ, նա չի ասում եկող տարիքը կամ քո մոտ, նա ասում է ամեն օր քեզի հետ եմ, ինչու ամեն օր, ինչու ամեն օր, ողբ Երեմիա մարգարեության երրորդ գլուխ գրված է, անոր ողորմությունը չպակասեց, անոր ողորմությունը ամեն առավոտ նոր է, ամեն առավոտ նոր օգում է, ուրեմն ամեն օր Քրիստոսը նոր ձևով քեզ հետ է, նոր ուժով քեզ հետ է, թող Տերը օգնի, որպես այս խոսքերը անկարելի լինի, թող Տերը մեզ պաշտպանի, իմ սիրելի բարեկամ, ես ուզում եմ, որպես այս խոսքերը քեզ հաստատի, քեզ ուժեղացնի, քեզ սփոփի և քեզ ուրախացնի, թող Տերը օգնի քեզ, որպես այս ամենը քո կյանքում իրականանա ու աստու խոսքը քո կյանքում լիարժեք իրա ծառայության ավարտը ունենա, ու աստու սրբության հոգին քո կյանքում ասի վերջնականապես կատարվեց, ու փառք Քրիստոսին, ամեն, կանգնենք աղոթքին։